ներկայացնում է ուրեմն իր առաջին գիրքը, Պարիզ, որը կոչվում է Ազատ Ռոտի կամ Էլ Հայաստան, Էլեկտրոնային Հայաստան, եւ մենք դեռ 5 տարեկան ենք եւ 5 տարիների ընթացքում մեր բոլոր ծրագրերը վերաբերվում են համացանցին, on-line լրագրության, նոր մեդիաներին եւ այլ ընտրանքային տեղեկատվության տարածմանը, եւ հիմնական մեր ուսումնասիրությունների նյութերը մենք ուրեմն տեղադրել ենք ինտերնետում, մեր Genius.am կայքում եւ այլ հարթակներում, որոնք որ ստեղծվել են մեր կազմակերպության կողմից, եւ սա կարելի ասել առաջին տպագիր տարբերակն է, որտեղ մենք փորձել ենք երիտասարդ լրագրողների օգնությամբ ուսումնասիրել հենց համացանցը, համացանցի ազդեցությունը Հայաստանում, թե ինչպես փոփոխություններ տեղ ունեցան մի շարք ոլորտներում եւ ինչ ազդեցություն ունեցավ այն Հայաստանի առօրյա ուրեմն կյանքում։